Լույս առավոտին շարունակում է, շնորհակալ ենք, որ օրը սկսել եք մեզ հետ եւ հենց այս պահին եք մեզ հետ։ Ու շնորհակալություն, որ այս առաջիկա 15 րոպեն պետք է պարտադիր լինեք մեզ հետ, որովհետեւ խոսել ենք մեր Շացիլի թատրոնի մասին, ֆանտաստիկ ներկայացման մասին, ու դուք պարտավոր եք գնել տոմսը եւ գնալ։ Մի գնեք պատվիսկա Instagram-ում, չգիտեմ ում, մի գնեք TikTok-ում երկար ինչ-որ չգիտեմ ես ինչ, մի գնեք ուր սրճանում ինչ-որ տենց սեղանիկ մի պահեք, երկար որ ընկերուհիներով գնաք սելֆի անելու, գնացեք թատրոն։ Ինչ լավ է թատրոնում, եթե չեք եղել իհարկե։ Եվ այսպես, մայիսի 28-ին եւ 29-ին ժամը 17-ին պրեմիերա թատրոն կայարանում Արա Գեղեցիկ եւ Շամիրամ, որտեղ ավարտվում սերը եւ սկսվում կործանումը, կփորձենք բարձր մեր հյուրերից, իսկ մեր հյուրերն են թատրոն կայարանի տնօրեն ֆանտաստիկ մարդ Արտուրը Պետրոսյան, բարի լույս։ Բարի լույս։ Եվ յուրահատուկ դերասաններ Ավագ Վարդանյան, Արա Գեղեցիկի կերպարանայում եւ Արեգա Պեպանյանը, նույնիսկ արդեն Շամիրամը, բարի լույս։ Բարի լույս, նորից շնորհակալություն մեզ հյուրընկալելու համար, հիմա կստացվի ամեն ամիս պարտադիր մենք պետք է եթերում լինենք ձեր հետ։ Մենք սիրով սպասում ենք։ Բայց մենք այնքան շնորհակալ ենք, չեք պատկերացնի, որ անընդհատ հետևում եք մեզ ու հրավիրում եք մեր բոլոր պրեմիերաներից առաջ, որ կարողանանք ներկայացնել, թե ինչ է սպասվում մեր հանդիսատեսին։ Շատ կարևոր գործ եք անում, շնորհակալություն։ Շնորհակալ ենք շատ, իսկ մենք ինչքան ուրախ ենք, երբ որ մեր թատրոններում կյանքը կա, չնայած բոլոր դժվարություններին, բարդություններին, կյանքը կա, շարունակվում է ներկայացումներ, ֆանտաստիկ դերասաններ։ Շնորհակալություն ձեզ ու բոլոր առասարակ մեր թատրոններին։ Եվ գանք ամենասկզբից։ Գնացինք։ Արա Գեղեցիկ եւ Շամիրամ պատմական հայտնի դրաման բազմիցս բեմադրվել է։ Ինչով է առանձնանալու այս անգամ։ Բազմիցս բեմադրվել է Նայիրի Զարյանի տարբերակով, պիեսի հիման վրա, բեմադրություններ եղել են շատ ու շատ ռեժիսորների մեկնաբանությամբ, բայց այս անգամ մենք չենք, կարելի ասել, համարյա չենք օգտվել Նայիրի Զարյանից, որտեղ ինչ-որ բաներ, հասկանա, երկխոսություն եւ այլն հնարավոր է վերցված լինի այնտեղից։ Պիեսի հեղինակը եւ բեմադրիչը ինձ համար բացահայտում մի հետաքրքիր լավ իմաստով խելագար իրագործին նվիրյալ Մելինե Ապիկյանն է, ով իր հայտով եկավ, իրականում մեզ պետք էր Անահիտի կողքին տեսնել եւս մեկ գործ Ղազարոս Աղայանի Անահիտի կողքին տեսնել եւս մեկ հայկական դպրոցականներին հետաքրքրող գործ, դա եղավ Արա Գեղեցիկ եւ Շամիրամը։ Մելինեն բերեց առաջարկը, իհարկե քննարկեցինք, մեր գերարվեստական ղեկավար Կարապետ Կարաջյանը հաստատեց, ասաց, որ սա պետք է մեզ, դե որ պետք է, ուրեմն պետք է աշխատենք այս ուղղությամբ։ Սկսեցինք աշխատել, սկսեցինք դերակատարների ընտրությունը, Ավագը արդեն բազմիցս դեր է խաղացել թատրոն կայարանում, կարելի ասել համարյա կորիզներից մեկն է։ Արեգան նույնպես բացահայտում էր մեզ համար, Մելինեն իր հետ Արա Գեղեցիկ ներկայացումով բերեց մեր թատրոն, որի համար նորից շնորհակալ եմ ճակատագրին, որովհետև իրականում այս է հարստությունը թատրոնի։ Եվ լավ մարդ, եւ հրաշալի դերասանուհի, ինձ համար բացահայտում եւ ոչ միայն ինձ համար, նույնիսկ իր խաղընկերների համար, նույնիսկ Մելինեի համար ով բերել է։ Շատ լավ, շփենք դեռ կարծում եմ յուրաքանչյուր կերպար լիարժեք ստանալու համար իհարկե մաքսիմալ ինֆորմացիա է պետք, մաքսիմալ, որքան էլ տաղանդավոր լինի դերասանը, չէ, եթե չեմ սխալվում իհարկե, մաքսիմալ ինֆորմացիա է պետք տվյալ կերպարի մասին, որ էլ ավելի լիարժեք, այլ մանրակրկիտ հասկանաս ու շատ ճիշտ մատուցես։ Արդյոք մենք ունենք շատ ինֆորմացիա Արա Գեղեցիկի կամ Շամիրամի, որքան էլ դա առասպել է, բայց մենք գիտենք, որ իրական կերպարների վերաբերյալ է ամենը։ Այսպես ասեմ, իրականում ավելի շատ ժողովրդի կողմից եկած առասպել պատմություն, որ պատմել ու ստեղծել են հենց այդ կերպարը ու հենց Արա Գեղեցիկ, ես օրինակ այդ Գեղեցիկ անունը ես սկսել եմ իմ մեջ վերլուծել, որ գեղեցկությունը իր հպարտությունն է, իր հպարտությունը, բայց իր ազգի համար, որ մյուսների մոտ ընդհանրապես չի զիջի, չի գնա կործանման ու չի համաձայնվի ոչ մի շահի։ Ու այդպես ստեղծվելով, բայց կա նաև այսպիսի բան, որ մենք կարանք վերցնենք տարբեր ժամանակաշրջաններում, հա, այսպես ասած թագավորների, օրինակ Հայկի, հա, որ ինքը չենթարկվեց ու բռնակալ բելին տապալեց։ Այսպես հավաքական ձևով ես փորձել եմ ստեղծել իմ կերպարը, էլի, այս ձևով եմ մոտեցել, բայց ավելի շատ ամենասկզբից էլ որ սեղանի շուրջ աշխատանքը սկսվում էր, շատ ոգևորող էր նաև այն, որ հենց հայկական թեման է,
հայի մասին թեման է, որովհետև Աստվածը համարվել արա գեղեցիկը, հա, հետո մեռնող հարություն առնող, հա, այսպես Աստված, ու շատ հետաքրքիր ու ոգևորող էր այդ փաստը, բայց սենց վախեր կային ամենասկզբից բնականաբար, ինչպես է լինելու, ինչպես է կառուցվելու կերպարը, որովհետև ինչ որ կա հստակ ձև, որ ժողովուրդը պատկերացնում է այդպես, չգիտեմ, պատկերացնում է շատ սենց, հա, էլի նույնն է, հա, զորեղ է ինքը, բայց բնականաբար ինքը առանձին տեղերում ունի իր առանձին էմոցիաները, առանձին ապրումները, միայնակ ժամանակ լրիվ ուրիշ մարդ է դառնում ինքը։ Այսպես մանր աշխատանքով ու այդ տեքստերը ամբողջ միշտ իմ ուղեղում է եղել, ամբողջ ընթացքում մինչև հիմա էլ, թե առօրյայում դրսում թատրոնից դուրս միշտ սենց պատտվել է ու այդ տեքստերը միշտ կրկնվել է ու հասկացել եմ, որ շատ կարևոր մեղ տեղեր կա տեքստերի մեջ, որոնք այո պետք է լսի ժողովուրդը, երեխաները, որ կարևոր են նաև հայի տեսակը, որ այնտեղից է եկել։ Եվ Արան, եթե չեմ սխալվում, ինքը իսկական հայրենասերի կերպար է, ոչ միայն իր հայրենիքի հանդեպ ուներ նա այցերը, նա նաև իր ընտանիքի հանդեպ ուներ։ Այո, իր կնոջն ու արդի հանդեպ ունի այցերը ու անդավաճան է դա։ Ու հենց այն տեքստը որ կա, որքան էլ դյութ է Շամիրամ, չեմ դավաճանի իմ ու արդին, դա ամենազորեղն է, ինձ թվում է, որ հենց իր տեսակի մասին էլ է խոսում, իր սիրո մասին էլ է խոսում։ Ընտանիքը չդավաճանողը հայրենիքն էլ չի դավաճան։ Այո, որովհետև չգիտեմ, ամեն ինչին կարա տրվի, ամեն ինչ կարա ունենա, Արագերեցիկը կարող էր ունենալ ամեն ինչ, բայց այո, ընտրեց իր հայրենիքը, ընտրեց իր սերը, վերջում ինչ կլինի։ Ինչ կլինի, ֆանտաստիկ ներկայացում է ստացվել, ես մի փոքր հատված եմ նայել, բայց էսթետիկական, գեղագիտական այդ գիծ, գեղեցկություն, ասես որ նայում ես, բեմադրավոճ եւ այլն, նկարչություն, հետաքրքիր հագուստ եւ այլն, դա ամեն ինչ արված է որ երեխաները, պատանիները գան, նու նախատեսված է 13-14 տարեկան եւ ավել տարիք ունեցող երեխաների համար գան ու հաճույք ստանան այդ ներկայացումից։ Գեղեցկություն է մի հատ բեմում, գույներ է բեմում, հրաշալի խաղ, զգացողություն, իրանք նաեւ շատ հոգեբանական է, որովհետեւ մտածում ես որ եղավ առաջարկը, ես մտածում եի հանորից մանկական ֆորմատի մեջ է լինելու, այսինքն պատմողական ավելի երեխաներին ավելի ներկայացնելու, տեղեկացնելու մասին, բայց ինչքան գնաց, այդքան բարդացավ ու հասկացանք, որ շատ լուրջ նաև գործ է ու շատ լուրջ բեմադրություն է, որի համար շնորհակալ եմ թե մեր թատրոնին, թե մեր ռեժիսորին Մելինեին Ապիկյան, ով առաջարկը եղավ, բայց ամենասկզբից այս վերջերս որ խոսում էինք, զրուցում էինք իր հետ, ասեց չէի մտածում, որ դու պետք է խաղաս Արագերեցիկ։ Կա այնտեղ պերսոնաժ, որ չար պերսոնաժն է, ասում էր մտածում էի դու դա լինեիր, բայց առաջի փորձից հետո լրիվ է փոխվել տպավորությունները, չգիտեմ, լավ առումով։ Շամիրամին, եկեք Շամիրամին լրում է։ Եկավ իմ էրան։ Գնացիք, այստեղ բախվում է Շամիրամի համառությունը, այդ չհանձնվող տեսակը, չէ՞ որ նա իրական Ասորեստանի թագուհիներից մեկին է կերպարն է, ով եղել է շատ հայտնի, այսինքն իր կառավարման տարիներին եղել է շատ հզոր կին ու այն կանանցից եղել է, որը հասել է այն ամենի, ինչին որ ցանկացել է եւ Արագերեցիկը հենց այն նպատակն է եղել, որին նա պետք է հասներ, թե ինչ կլինի հետո կգաք կներկայացմանը կնայեք։ Կրկին ձեր դեպքում էլ շատ դժվար է եղել լիարժեք ստանալ Շամիրամի կերպարը։ Ինչն էր խանգարում, ինչն էր հեշտ եւ ինչով օգնեց Արագերեցիկ սա լիարժեք ստանալը։ Շատ դժվար է, նախ շնորհակալ եմ հրավերի եւ հարցի համար։ Շատ դժվար կերպար է, որովհետեւ հատկապես կնոջ համար, որովհետեւ մերժված լինելը կնոջ համար դա ամենասարսափելի բաներից մեկն է, որ երբևէ կարող է լինել, այն էլ թագուհու համար եւ մերժված լինել ամենագեղեցիկ թագավորի կողմից։ Շատ եմ ուսումնասիրել այդ կերպարին, պատմիչների սեպագիր արձանագրություններն ենք վերլուծում, համացանցում շատ ինֆորմացիա կա իրականում։
ու խոսվում այն մասին, որ ցածրահասակ ոչ այդքան գեղեցիկ, բայց դե տղեղքին չկա, ես այդպես եմ առաջնորդվում։ Այո, ոչ այդքան գեղեցիկ, կարճահասակ, շնացող կին, այսպես է նկարագրվում։ Բայց Մելինեն, շատ շնորհակալ եմ Մելինեին, որ մենք շատ կարծրատիպեր ենք կոտրել, այսինքն եթե այդպես առաջնորդվեինք, միգուցե այդ դերը ոչ մեկ չկարողանար խաղալ, որովհետև չէին կարող գտնել գեշ աղջիկ, օրինակ։ Եվ նուարդի պարագայում էլ կոտրել ենք բոլոր կարծրատիպերը, պարտադիր չի թագուհին լինի բարձրահասակ, այն էլ Ասորեստանի թագուհին, կարող եմ լինել օրինակ ես, փոքրամարմին, փոքրիկ, այո։ Կոտրել ենք բոլոր կարծրատիպերը, շատ բարդ դեր է, հոգեբանական դեր է, եւ մերժված լինել 2 ժամ բեմում այդ կերպարի մեջ 1 ժամ 10 րոպե, 15 րոպե, դա սարսափելի է։ Ես իմ մեսիջը որն է գլխավոր, ուզում եմ բոլոր կանանց ապացուցել, որ այո, Շամիրամը սիրում էր Արային, բայց սերը ոչ թե կործանման մասին պիտի լինի, այլ պահպանման, հավատարմության, սիրո։ Նուարդն էլ է սիրում Արային եւ միգուցե սիրում է ավելի շատ, քան Շամիրամը, սա չեմ կարող ասել։ Բայց սերը ապրելու մասին է, չես կարող ինչ-որ մեկին սիրել ու իրեն սպանել։ Բայց ես արդարացնում եմ բնականաբար իմ կերպարին, ինչպես յուրաքանչյուր դերասան պիտի անի եւ սիրում եմ իմ Արային։ Բայց նա ի սկզբանե էլ հրամայում է, չէ՞, որպեսզի Արային չսպանեն։ Այո։ Տեսեք, Զարյանի պարագայում Շամիրամը չի սիրում Արային այդքան, ուզում է Ուրարտուն, բայց Մելինեի պարագայում Շամիրամը խենթանում է Արայի համար։ Եվ այդքան իրեն նայրին չէ հետաքրքրում, իրեն պետք է արան։ Եվ մի բան եմ ուզում կարևոր շեշտել։ Ես կողմնակից եմ Մելինեի տարբերակին։ Այո, հիմքը Շամիրամի պարագայում իսկապես սերն է, Արայի պարագայում չդավաճանելն է, Նուարդի պարագայում այդ հայ կնոջ զորեղությունը, հավատարմությունը, վեհությունը, որը վերջում կտեսնեք, փակագծեր չեմ ուզում բացել։ Այո, Նուարդը պիտի հաղթի եւ դա այդպես է, միշտ բարին պիտի հաղթի։ Ունենք 2 դերակատարներ, դե Ավակն է եւ Մեսրոպը Ապտոյան, 2 հրաշալի արաներ ունեմ, երկուսն էլ տարբեր են, երկուսն էլ շատ դաժան են իմ հանդեպ, բայց շատ տաղանդավոր տղաներ են եւ շատ ուրախ եմ, որ իրենք իմ հետ խաղում են։ Ունենք հրաշալի անձնակազմ, դե մեր տնօրենի գլխավորությամբ, Կարո Քարաջյանի գլխավորությամբ, բոլոր իմ խաղընկերները հրաշալի են։ Ես նորի եկա ու իմ մտավախություններ, որ արդյոք ինձ կընդունեն, որովհետեւ դժվար է գալ ասել, բարև ձեզ, եկել եմ Շամիրամ խաղամ, շատ բարդ է, բայց կարողացանք հաղթահարել շատ խնդիրներ։ Կտեսնենք 20։ Այո։ Կտեսնենք։ Ներկայացման մեջ ամենաբարդ հատվածը ձեզ համար։ Ոայ։ Այդ 2 ժամը արհամարված։ Ինձ համար Արա գեղեցիկին գայթակղելը գիշերային տեսարանում, որտեվ ժայռ են էլ իրենք չի լինում իրենց գայթակղել։ Հա, բայց ասենք որ տես բաց տեսարաններ չկա։ Ոչ, չկա, բացարձակ։ Որտեվ հիմա կարող է դպրոցականներ ուզում կան, ծնողնասի չի կարելի կամ դասերքնասի չի կարելի։ Ոնց որ գրում ենք 18+, ասում են ինչ-որ բաց տեսարաններ կա, ոչ, հարգելի ես, որ ընկալելի է 18 եւ ավել տարիք ունեցողներին։ Արայի ուշադրությունը 13 տարեկանից բարձր էլի։ Եւ Նուարդի ու Շամիրամի 2 կանանց, սիրող կանանց բախումը։ Իսկ ձեզ համար։ Ինձ համար ամենավերջի տեսարանը, որ այսպես ասած էլ չկան, բայց իմ շուրջը կան շատ էներգիաներ, շատ մարդիկ ու շատ տարբեր խոսակցություններ, որոնք այդ ժամանակ դու ուղղակի լսում ես, բայց ամենավերջում էլ չկաս։ Ու հասկանում ես, որ մարդիկ խոսում են կերպարները, հա, Շամիրամը ու Նուարդը խոսում են, բախվում են, վիճում են, բայց միակ բանը, որ պարկած ժամանակ, հա, այսպես ասած, էլ չկաս, մահացած ժամանակ լսում ես ու հասկանում ես, այո, որ սերը հաղթեց, բայց ինչ-որ կործանմով, ինչ-որ կորուստով, բայց հաղթեց։ Շատ հետաքրքիր է, շատ բարդ է ու շատ աշխատելու, շատ չափից դուրս աշխատելու, որովհետև հատվածներ կա ուղղակի ամենավերջի տեսանում, ես ոչինչ չեմ խոսում, ուղղակի կամ բեմի վրա, բայց նենց փշաքաղվելու է իմ համար այդ տեսարանը, այդ պատկերը, որ ես ուղղակի պատկերացնում եմ, որ ես տեսնեմ դա, հենց դա էլ ոգևորում է, դա էլ առիթ է դառնում, որ էլ ավելի աշխատանքով Հիմա բոլորս ասում ենք, երբ պետքա գանք նայենք այդ տեսարանը, որ մենք էլ փշաքաղվենք։ Մենք դրան ենք սպասում իրականում։ Շատ բարդ է եղել, այո, ամենահետաքրքիր կտորներից, հատվածներից նաև այն է, որ Շամիրամի ու Արայի տեսարանը ժայռ
այդպես է հայ տղան։ Դե այո։ Ժայռը։ Մենք շնորհակալ ենք շատ։ Այս զրույցը միայն արդեն բավարար է, որպեսզի յուրաքանչյուր ձեզանից գնեք տոմսերը, ունենք հնարավորություն եւ մայիսի 28-ին եւ 29-ին ընկերներով, ընտանիքի անդամներով, երեխաներով, սիրելի մանկավարժներ, սիրելի ուսուցիչներ, սիրելի դպրոցի տնօրեններ, հասկանում ենք, որ արդեն նույնիսկ արձակուրդել են գնում, ել ավելի հեշտ կլինի։ Երեխաները կարծում եմ պարտավոր են գնալ, որովհետեւ սա ոչ միայն ներկայացում է, շատ հետաքրքիր։ Այստեղ, այո, պարտավոր են գնալ ներկայացման, այստեղ շատ կարևոր թեմաներ են բարձրացվում, որոնք արդի են, կարևոր են ընկալելու, հասկանալու, ոչ միայն փոքրերի, այլ մեծերի համար էլ։ Հայրենիք, սեր, ընտանիք ու այդ ամենը մատուցել է ֆանտաստիկ դերասանների կողմից։ Շնորհակալ ենք ձեզ շատ։ Եվս մեկ անգամ հիշեցնենք Ֆրանսուଆ Պինյոնից ինչ կա, լավ է։ Վայ, գնում առաջ։ Լավ։ Եվս մեկ անգամ հիշեցնենք մայիսի 28-ին եւ 29-ի ժամը 17-ին պրեմիերա Թատրոն կայարանում Արա Գեղեցիկ եւ Շամիրա։ Մեր հյուրերն էին ծրագրերի ներողություն եմ խնդրում անցանք հյուրերի Թատրոն կայարանի տնօրեն Արթուր Պետրոսյանը եւ դերասաններ Ավակ Վարդանյան եւ Արեգա Պեպանյան կարդալու համար ստանում ես այսօր 3 կարեն։ Շնորհակալ ենք շատ։ Ձեզ ենք շնորհակալություն, հրաշալի առավոտվա համար անչափ շնորհակալություն, մենք ենք շնորհակալ, որ առավոտը կիսեցիք մեզ։ Շատ լավ։ Շարունակում ենք այս դրական էներգիայով խոսել ենք այլ թեմայի շուրջ, կրկին շատ կարևոր, իսկ ում հետ եւ ինչի մասին կմնաք վարքյան դրանց մնացեք մեզ հետ։